ce drame du tremblement de terre comme quelque chose d'exceptionnel. 25 տարի առաջ մենք իսկապես խորապես ցնցվեցինք այդ ողբերգությամբ, բացառիկ Nous ողբերգությամբ։ sommes tous les membres du groupe d'amitié, souvent liés à une communauté arménienne dans nos villes. Գիտեք, որ մենք այս բարեկամական խմբի անդամներս այս կամ այն ֆրանսիական քաղաքի հետ կապված ենք եւ նրա բնակիչների։ Et nous avons assisté à l'époque à une formidable mobilisation. Եվ այդ ժամանակ երկրաշարժի օրերին մենք ականատես եղանք մի բացառիկ զորաշարժի համայնքի կողմից։ Je crois même pouvoir dire que c'était pour la communauté arménienne de France, ça a été un tournant. Կարելի է ասել դա անվանել նաև շրջադարձ, ընդհանրապես շրջադարձ ֆրանսահայ համայնքի կյանքում։ Je connaissais les associations de ma ville arménienne qui étaient mobilisées sur la culture, sur la politique aussi, sur les commémorations. Ես անշուշտ մինչև այդ ծանոթ էի իմ համայնքում գործող զանազան հայկական կազմակերպություններին, որոնք ավելի շատ զբաղվում էին իհարկե մշակութային եւ նաեւ քաղաքական կյանքով եւ զանազան հիշատակի օրերով։ Mais à cette occasion, la communauté s'est mobilisée d'une façon exceptionnelle. Բայց այս առիթով իսկապես բացառիկ էր նրանց զորաշարժը։ Autour d'associations existantes comme la Croix-Bleue, bien sûr. Գոյություն ունեցող կազմակերպությունների շրջանակներում, ինչպես Կապույտ խաչը հայկական, Et des associations qui se sont constituées à ce moment-là, comme Aznavour pour l'Arménie. եւ այդ պահին ստեղծված են կազմակերպությունների շուրջ, ինչպես Ազնավուրը Հայաստանի համար կազմակերպություններ։ Il a même fallu réguler la solidarité parce qu'on arrivait à un moment à avoir trop de Նույնիսկ ինչ-որ պահ եկավ, երբ որ այնքան շատ էր այդ զանազան գործողությունները, որ հարկ եղավ դրանք համադրել ու կարգավորել, կանոնակարգել։ Il a fallu mieux définir les besoins. Ավելի լավ բացահայտել կարիքները։ À partir du mois de janvier, la date à laquelle je suis venu ici, j'ai compris ce que l'Arménie avait besoin. Եվ արդեն հունվար ամսին, այսինքն այն ժամանակ, երբ ես առաջին անգամ այցելեցի Հայաստան, արդեն հասկացել էինք, թե հատկապես ինչի կարիք ունի Հայաստանը։ En janvier 89, lors d'une venue à Gembloux, Երբ 89-ի հունվարին ես եկա Գյումրի, j'ai rencontré votre prédécesseur de l'époque. Ես հանդիպեցի անշուշտ ձեր նախորդին, dans des conditions dramatiques իսկապես շատ ողբերգական պայմաններում, qui me touchent encore aujourd'hui, որ մինչև հիմա ինձ հուզում են, ou désemparés. Եվ իսկապես ինքը մոլորված էր, շփոթված էր։ Nous avons visité ensemble la ville, Միասին քաղաքը այցելեցինք, les ruines d'écoles, դպրոցների de centres commerciaux, զանազան de centres de soins. հիվանդանոցներ եւ այլն։ À ce moment-là, l'Arménie avait besoin de temps. Այդ ժամանակ Հայաստանը ամեն ինչի կարիք ուներ։ Et nous sommes revenus en France avec en transmettant notre émotion, bien sûr. Եվ Ֆրանսիա վերադառնալով անշուշտ մենք նրանց տեղյակ պահեցինք մեր հուզումի մասին, mais en mobilisant la population française bien au-delà de la communauté arménienne. բայց միաժամանակ փորձեցինք կազմակերպել ֆրանսիական հասարակությունը ոչ միայն հայ համայնքը, այլև ողջ Ֆրանսիա։ Et nous avons vécu tout au long de cette année 89 des gestes magnifiques en France. Եվ Ֆրանսիայում 89-ի ողջ ընթացքում իսկապես բացառիկ դրսևորումներ եղան։ Et nous étions tous très fiers de cette mobilisation de nos compatriotes. Եվ պիտի ասեմ, որ մենք բոլորս էլ շատ հպարտ ենք մեր համերկրացիների այդպիսի զորաշարժի առիթով։ Beaucoup d'émissions de télévision à l'époque se sont concentrées sur la situation en Arménie. Շատ հեռուստատեսային հաղորդումներ նվիրված էին Հայաստանին։ Ça nous a beaucoup aidé. Եվ դա մեզ շատ օգնեց։ Les médias français ont été remarquables. Իսկապես ֆրանսիական ԶԼՄ-ները հիանալի կատարեցին։ Et à partir de là, je crois qu'il y a une prise de conscience beaucoup plus importante de la question arménienne. Եվ դրանից հետո այլևս հայկական հարցի վերաբերյալ ըմբռնումը շատ ավելի լավացավ։ Au Parlement français existait déjà un groupe de réflexion sur la question arménienne.
Արդեն իսկ ֆրանսիական խորհրդարանում կար մի վերլուծական խումբ հայկական հարցի վերաբերյալ, qui s'est transformé en 91 en groupe d'amitié, ce que nous sommes aujourd'hui. 91 թվականից վերածվեց արդեն բարեկամական խմբի, այսինքն նրանց, որ մենք հիմա ներկայացնում Et ենք։ depuis, nous pouvons laisser exprimer nos sentiments d'amitié, de solidarité, d'affection et d'amour pour l'Arménie. Եվ դրանից հետո մենք շատ ազատորեն կարող ենք արդեն մեր բարեկամական սիրո եւ համերաշխության դրսևորումները շատ ավելի բազ արտահայտել։ Ces jours-ci, nous vivons une étape supplémentaire Եվ այս օրերին մենք լրացուցիչ ինչ-որ պահեր ենք ապրում dans nos relations avec beaucoup de projets. մեր հարաբերություններում եւ նոր նախագծեր ենք մշակում։ Une étape importante sera 2015 avec le centenaire de la commémoration du génocide. Կարևոր հանգրվանելիներու 2015 թվականը ցեղասպանության հավելամյակի հետ կապված։ Et puis également un petit mot pour dire que nous sommes dans les organisations internationales, dans les assemblées internationales présentes aux côtés de nos amis arméniens. Մյուս կողմից պիտի ասեմ, որ միջազգային կառույցներում մենք մեր հայ գործընկերների կողքին ենք։ Et je suis très heureux je l'ai appris lors de cette mission, de savoir qu'une parlementaire, membre du Conseil de l'Europe, est originaire de Goumet. Եվ շատ ուրախացա այս այցելության ընթացքում իմանալով, որ մեր գործընկերուհին խորհրդարանի անդամը Գյումրիից է ծագում։ On n'avait pas été jusqu'à cette confidence. Նա ուրեմն այդ խոստովանությունը արեց։ Et hier, lors d'une réception organisée par notre ami Ara, on a vécu son intervention avec beaucoup d'émotion. Ընդամենը 3 երեկոյան եւ մենք շատ մեծ հուզումով լսեցինք նրա այդ խոստովանությունը, պատմությունը։ Merci, monsieur le maire, de cette réception. Շնորհակալություն պարոն քաղաքապետ ընդունելության համար։